Քրեական վարույթի նախաձեռնման հենց սկզբնական փուլից սկսած բազմիցս նշել ենք, մինչև այժմ էլ պնդում ենք, որ Սուրեն Մանուկյանը, ով մինչ այժմ գտնվում է կալանքի տակ, շուրջ արդեն շուրջ 3 տարի է, ապօրինի է գտնվում կալանքի տակ, նրա նկատմամբ ամենախիստ խափանման միջոցը կիրառված է անօրինական, առանց որևէ բավարար հիմքերի, առանց հիմնավորումների, եւ արդեն իսկ ինչպես նկատեցիք, հանգել ենք գործի վերջնամասին, այնպես որ գտնվում ենք արդեն հիմնական դատալսումները լրացնելու փուլում, մեր կողմից ներկայացվեցին բազմաթիվ միջնորդություններ, նոր ապացուցողական գործողություններ կատարելու, ինչպես նաև փորձաքննություններ նշանակելու որոշ։ Քոքոբելյանի հեռախոսի հետ կապված, Խաչատուր Քոքոբելյանի հեռախոս, ինչ սկրինների մասն է, էլի խոսքը։ Այո, բազմաթիվ անգամ մենք միջնորդություն ենք արել, որ քրեական գործով ի սկզբանե, այսպես ասեմ, ներկայացվել է ուրեմն Սուրեն Մանուկյանի կողմից համապատասխան սկրինշոտ լուսանկարներ, որոնք ուրեմն հիմնավորելու համար մի քանի անգամ նշել ենք, որ պարտադիր է քրեական գործում, որպեսզի քննարկման առարկա դառնա, հետազոտման առարկա դառնա տուժող Խաչատուր Քոքոբելյանի եւ գործով որպես վկանացնող նրա եղբայր Վաչիկ Քոքոբելյանի բջջային հեռախոսները պարզելու համար, թե ներկայացված սկրինշոտ լուսանկարները որևէ կերպ կապ ունեն արդյոք նրանց հեռախոսների պարունակության հետ, թե ոչ։ Այսինքն հարցը հետեւյալի մեջ է։ Ինչպես գիտեք, քննարկվել է այն տարբերակը, վարկած կա, որ այդ հաղորդագրությունները, որոնք որ ի վերջո մուտքագրվել են Խաչատուր Քոքոբելյանի բջջային հեռախոսին, եկել են նրա հեռախոսահամարին, ինչ որ մի ժամանակ դուրս են եկել Վաչիկ Քոքոբելյանի հեռախոսից։ Այդ վարկածը քննարկվել է ու այս պայդրությամբ այդ վարկածին վերջնական ոչ հերքում, ոչ հաստատում տրված չի։ Մեր կողմից բազմաթիվ անգամ դրա մասին խոսացվել է, մեղադրյալ Սուրեն Մանուկյանը դրա մասին բազմաթիվ անգամ խոսել է, մինչ այս պահը այդ հարցը գտնվում է անավարտ վիճակում, այդ հարցը վերջնականապես պարզված չէ եւ այս դատական նիստի ընթացքում նույնպես դրա մասին խոսացվեց, այո, մեր միջնորդություններից մեկն էլ վերաբերում էր նրան, որպեսզի դատարանը որոշում կայացնի եւ քննարկման եւ հետազոտման առարկա դարձնի համապատասխան դատավարական ընթացակարգով հասանելի դարձնելուց հետո հետազոտման առարկա դարձնի նաեւ Խաչատուր եւ Վաչիկ Քոքոբելյանների բջջային հեռախոսահամարները։ Գործով տուժողը Խաչատուր Քոքոբելյանի հայրը այստեղ հարցաքննվում էր եւ հարցաքննությունից ինչ պարզ դարձավ, որովհետեւ բավականին բուռն էին ընթանում այդ նիստերը, որի ընթացքում ինքը հարցաքննվում էր, կարողացավ ապացուցել այդ անձը, որ ինքը առևանգվել է կամ ինչպիսի հանգամանքներում է պահվել, որովհետեւ տարբեր բաներ էին խոսում, անգամ թմրամիջոցի մասին էին խոսում, բայց կարծես թե հերքվեց, հա։ Տեսեք, կարողացավ ապացուցել, որ ինքն առևանգվել է թե ոչ, դրա վերջնական իրավական գնահատականը իհարկե վերջում դատարանը կտա։ Բնականաբար մեր պնդմամբ, մեր դիրքորոշմամբ կամ առևանգում չի եղել, կամ եթե նույնիսկ եղել է, ապա մեղադրյալները դրա հետ որևէ կապ չունեն։ Իսկ ինչ վերաբերում է նրա կողմից, տուժողի կողմից նախկինում տված եւ դատարանում տված ցուցմունքների արժանահավատությանը, մենք նախկինում էլ ենք նշել, ուզում եմ որ դուք էլ տեղյակ լինեք, հանրությունն էլ թող տեղյակ լինի, որ տուժող Գրիշա Քոքոբելյանը նախաքննության ընթացքում մի քանի անգամ հարցաքննվել է, եթե չեմ սխալվում, հիմա կարծեմ 3 անգամ։ Եվ 3 անգամն էլ տվել է հակասական իրարամերժ ցուցմունքներ։ Խաչատուր Քոքոբելյանը բարբերաբար կարծես թե միջամտում էր, հա, հարցաքննության ընթացքում։ Այո, եղել են այդպիսի դրվագներ, դրանք նկատվել են, դրանց համապատասխան արձագանք հատրվել, պաշտպանական խումբը եւ մեղադրյալները դրա մասին բարձրաձայնել են, այնպես որ դա նույնպես մի վառ, այսպես հանգամանք է, որ մեզ թույլ է տալիս կրկին պնդել, որ այս ինչ որ կատարվում է եւ ինչի որ մեջ որ մեղադրվում են մեղադրյալները, իրականում նման արարք տեղի չի ունեցել եւ մեղադրյալները որևէ առնչություն չունեն իրենց մեղսագրվող արարքին։ Եթե ես ճիշտ եմ հիշում, պարոն Մանուկյանի խափանման միջոցը կարճ ժամանակահատվածով փոխվել էր եւ ինչ նոր հանգամանքներ էին ի հայտ եկել, որոնք
դրթել էին մտածել, որ օրինակ կարող է ընթացքին պարոն Մանուկյանը խանգարել։ Որևէ նոր հանգամանք հայտ չի եկել, դուք ճիշտ եք, Սուրեն Մանուկյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը որոշակի ժամանակահատվածով փոխվեց եւ նրա նկատմամբ կիրառվեց այլընտրանքային խափանման միջոց տնային կալանք։ Հիմա կոնկրետ ժամանակահատվածը չեմ հիշի, բայց եթե չեմ սխալվում 20 օրից մի քիչ էլ ավել Սուրեն Մանուկյանը գտնվել է տնային կալանքի մեջ եւ տեսեք տրամաբանությունը որն է, այսինքն եթե անձը իրենից ներկայացնում է այնպիսի հանրային վտանգավորություն, իրենից ներկայացնում է այնպիսի հակաիրավական կայուն վարք դրսևորող անձի բնութագիր, ապա այս 20 օրը համաձայնեք կարծում եմ, որ բավականին երկար ժամանակահատված է, եթե անձը ուզենար խախտել իր նկատմամբ կիրառված խափանման միջոցի պայմաններից որևէ մեկը, ապա դա հանգիստ կարող էր անել ընդհուպ միջև թաքնվել, փախուստի դիմել, չներկայանալ այլևս, որևէ մեկի վրա ազդել, նոր հանցանք կատարել եւ այլն։ Սակայն նման տիպի արարքները բնականաբար չեն եղել, չէին կարող լինել եւ չեն արձանագրվել։ Այս պարագայում վերաքննիչ դատարանը պարտավոր լինելով նաև այս այս ժամանակահատվածում նաև գնահատականի արժանացնել Սուրեն Մանուկյանի վարքագիծը եւ հանգել հետեւության, թե արդյոք փոփոխված տնային կալանք խափանման միջոցը թեկուզ այս կարճ ժամանակահատվածում ծառայել է իր նպատակին, թե ոչ, հանդիսացել է պիտանի խափանման միջոց, թե ոչ, այս հանգամանքին ուշադրություն չի դարձրել, միայն հղում անելով դեռևս նախկինում արձանագրված որոշակի, ընդ որում ներկա պայդրությամբ դեռևս չհաստատված հանգամանքների, որոշում է կայացել դատախազության վերաքննիչ բողոքը բավարարելու եւ տնային կալանք խափանման միջոցի դատական ակտը բեկանելու եւ կրկին կալանքի ուղարկելու մասին։ Վերջին հարցը ընդհանուր առմամբ նյարդ կա, լարվածություն կա, օրինակ նաեւ լրատվամիջոցներին ուղղված։ Սա ինչով է պայմանավորում, որովհետեւ մենք մեր գործունեության ընթացքում բազմիցս հնարավորություն ենք ունեցել մեղադրյալներին կարճ հարց ուղղել եւ իրենք այնտեղից արձագանքեն։ Այստեղ դեռ դատախազը խոսում է դատավորի հետ, նիստը ամբողջությամբ ավարտված չէ, արդեն օպերատորին դուրս են հրավիրում։ Ինչով է այս նյարդը, ինչով է պայմանավորվում։ Տեսեք, ձեր համար երևի գաղտնիք չի, որ Սուրեն Մանուկյանի նկատմամբ երբ որ կիրառվել է խափանման միջոց կալանք, միաժամանակ նաև սահմանափակումներ են մտցվել, որ նրա տեսակցությունները սահմանափակված են ընտանիքի անդամներից բացի մնացած բոլորու եւ իհարկե պաշտպանական խմբից բացի մնացած բոլորի հետ, այդ թվում նաև լրատվամիջոցների հետ։ Եվ պատահական չի, որ ներկա պայդրությամբ այդ սահմանափակումը շարունակում է գործել եւ հետեւաբար լրագրողներին որքան հնարավոր է շուտ դուրս են հրավիրում։ Բացի սա մի հանգամանք եւս նշեմ, դուք իհարկե քաջատեղյակ եք, որ ի սկզբանե հենց Սուրեն Մանուկյանի ցանկությունը եւ մտահղացումն է եղել, որպեսզի այս գործի քննությունը հրապարակային լինի, որպեսզի հանրությունը նույնպես հասկանա, տեղյակ լինի, հետեւի, հասկանա վերջապես կա արդյոք առևանգում թե ոչ, եւ եթե կա, ապա արդյոք ինքը դրա հետ որևէ առնչություն ունի թե ոչ։ Հիմա տեսեք, հանրային մեղադրողները դատախազը այլ բան են պնդում, ըստ իրենց ամեն ինչ հիմնավոր է, առաջադրված մեղադրանքը հիմնավոր է եւ անձին կատարել են դատապարտելի հանցանք, որոնց համար վաղ մյուս օրը ենթակա են մեղադրական դատավճիռ եւ պատժի։ Ստացվում է, որ այս ընթացքում յուրաքանչյուր դատական նիստի ժամանակ, երբ որ ապացույցները հետազոտվում են, այս ապացույցների արժանահավատությունը դրվում է կասկածի տակ։ Ընդ որում դա դրվում է կասկածի տակ այնքան պարզունակ եղանակով, որ նույնիսկ ոչ իրավաբան ցանկացած քաղաքացի տեսնում է ինչ է կատարվում։ Դες պայմաններում կարծում եմ դուք եք հասկանում, որ երևի թե մեղադրանքի կողմին մասնավորապես ձեռնտու չէ այդ հանգամանքը, որ դատական նիստերը հնարավորինս շատ լուսաբանվեն կամ դրանից հետո լրագրողը հնարավորություն ունենա մոտենալ մեղադրյալին կամ մեղադրանցից որևէ մեկին կամ հարցերով եւ պատասխաներ ստանալ։